երբեք չեմ մոռանա տարիներ առաջ եւ որ ժամանակ առաջ էլ կիսվել եմ ձեզ հետ որ մեր իմ ծնողական տանը որ ապրում էին վերևի հարկում մի ժորանով տարիքով անձնավորություններ ապրում շատ տարիքով էլ չէր եւ այդ օրը փողոցում իմ առաջ դուրս եկավ ինքեւս լսեցի Սուրբ Հոգու մեղմ ձայնը որ ասեց մոտեցի ժորային եւ խոսա հավիտենական կյանքի մասին Ես մի անգամից ընկա թեր արժեքության մեջ, ասում եմ, ես երեխա եմ իր առաջ, ինքը մեծ մարդ է, ինքը ինձ չի հասկանա, եւ ամեն պատճառաբանություններ բերեցի, որ ճողոպրեմ եւ արդարանամ Աստծո առաջ։ Լուսադեմներ ժամը 5-ը, երբ որ վերևի հարգից ճչոցներ եկան, դառը աղաղակ, դա ուրախության աղաղակ էր։ Եվ լուր հասա, որ ժորան մահացավ։ Դեմ կյանքի ամենա մեծ սխալներից մեկն է եղել, որ Տերը մի բան է ասել եւ ես չեմ մնացանվել։ Շտապիր բարի լուրը մարդկանց պատմել, որովհետեւ կարող է չհասցնես։